Դիլիջանի փարթամ անտառները Հայաստանի այս գեղեցիկ անկյուն են հրավիրում զբոսաշրջիկների ամբողջ աշխարհից։ Ցավոք շատ տեղացիների համար, հատկապես տնտեսական ճգնաժամի պայմաններում, անտառները հանդիսանում են որպես ֆինանսական ռեսուրս, և ապօրինի ծառահատումները վաղուց դարձել են մարտահրավեր Դիլիջան ազգային պարկի աշխատակազմի համար։ Աշխատակիցները հաճախ հսկում են անտառները ունենալով սահմանափակ միջոցներ։ Ապօրինի ծառահատումների մեծ ծավալները դառնում են պատճառ, որպեսզի մի խումբ ակտիվիստ բնապահպաններ իրենց իսկ նախաձեռնությամբ, գրեթե առանց ֆինանսավորման, սկսում են իրականացնել հանրային մոնիտորինգ ազգային պարկի խնդրահարույց տարածքներում։ 2018 թվականի սկզբից Կովկասի բնության հիմնադրամը սկսում է աջակցել հանրային մոնիտորինգի այս խմբին, հատկացնելով 11 միլիոն դրամ դրամաշնոր իրենց աշխատանքների իրականացման համար անհրաժեշտ սարքավորումներ և միջոցներ ձեռք բերելու համար։ Ահա նրանց պատմությունը իրենց իսկ ներկայացմամբ։ Ամեն ինչի սկիզբը դրվեց, երբ որ մենք հասկացանք, որ Դիլիջան ազգային պարկի անտառները անխնա ոչնչացում են, ու դա բոլորիս հարստությունն է։ Հետո եկավ արդեն CNF-ի, Կովկասի բնության հիմնադրամի հովանավորությունը, որը մեզ շատ կարևոր օգնություն ցուցաբերեց։ Մենք գնեցինք մոտոցիկլետներ, որով սկսեցինք շատ ավելի մեծ տարածքներ հսկել, ու մեկ տարվա մեջ քիչ գործ չարեցինք, չեմ լինի համեստ, մեր գործունեությունը շատ բան փոխեց այստեղ։ Արդեն անգիր գիտենք ու մեր համար ստեղծել ենք հատուկ հսկողության մարշուտներ, գիտենք որ օրերին, որ ժամերին, ովքեր որ տարածներում են աշխատում, գիտենք ինչպես մոտենանք, որպեսզի նրանց համար աննկատելի չլինենք ու անընդհատ գիշեր ցերեկ դուրս են գալիս, չկա ինչ-որ հանգստյան ժամ, որովհետև ծառագողերի համար էլ չկա նույնպես գիշեր թե ցերեկ։ Ունենք շատ աղջիկներ, որոնք ես կասեի նույնիսկ ավելի ակտիվ են ու օգտակարության առումով նույնիսկ ավելի ուժեղ, քան տղաները։ Հայաստանի համար դա շատ անսովոր բան է, ասեմ ավելին տեղացիների ու նույնիսկ ծառագողերի համար սկզբում ծիծաղելի թվացող բան։ Փորձում ենք կոտրել երկու կարծատիպ՝ մոտոցիկլետ ու աղջիկ, մեկ էլ անտառների հսկողություն, ռեյնջերություն ու աղջիկ։ Այս երկու կարծատիպերը Հայաստանում շատ ուժեղ սենս արմատներ են գցել։ Ինչպես ցանկացած նախագիծ, մենք չենք պատրաստում անընդհատ գումար խնդրել, որովհետև մենք հասկանում ենք, որ ներդրումը չպիտի լինի շարունակական, քեզ գումար տան, դու գործանես։ Մենք ուզում ենք դառնալ ինքնաբավ կազմակերպություն։ Այս շենքում մենք փոքրիկ հյուրատուն սարքեցինք, օգտագործեցինք booking.com և այլ օնլայն հնարավորություններ, ու այս պահին ինքը մեզ բավականաչափ գումար է բերում, ու դա երբեմն հերիքացնում է նաև ակասող գումարները դրանով լրացնելու համար։ Բնապահպանի տան օրինակով մենք ուզում ենք ստեղծել մի մոդել, որը օրինակ կլինի պետության համար, այսինքն մենք ապացուցենք, որ մեր այս համակարգը աշխատում է, եթե սխալն է լինենք փոխենք, հնարավորինս իդեալականացնենք, ու CNF-ի օգնությամբ դա կառաջարկենք մեր պետությանը որպես ռենջերական դպրոց։